Թուրքիայի և Միացյալ Նահանգների միջև հարաբերությունների օրակարգը շարունակում է մնալ քննարկման կիզակետում։ Այս անգամ ամերիկյան կառույցները մեղադրանք են ներկայացրել Թուրքիային, նշելով, որ այդ երկիրն անչափահաս երեխաներին զինվորագրում և օգտագործում է պատերազմներում։ Թեման կքննարկենք Սաքո Արեանի հետ։ Սաքո, ովքեր են մեղադրողները և ինչու է հատկապես այս օրերին բարձրաձայնվում այս մասին։ Վակ, ուշագրավ այն է, որ այս թեման բարձրացայնված է Ամերիկայի Միացյալ Նահանգներու պետքար դուղարության Trafficking in Person գազմագերբության կամ գարույցի կողմը 2021 թվականի զեկույցի մեջ նշված է, և ուշագրավը երկու բան է այն իմաստով, որ թեման նախ կբացվի խոսելով Լիբիո մասին, և այդտեղ կնշվի բացահայտորեն, որ Թուրքիա կմիջամտե Լիբիո ներքին գործերուն, որ առաջին անգամն է այսպես վառ գույներով կներկայացվի Միացյալ Նահանգներու կողմը։ Երկրորդ խնդիրն այն է, որ Միացյալ Նահանգներ հագանե անվանե գտիրախավորե Թուրքիան և գսեթե Թուրքիա գոկտակորձե անչափահասները, Սուրիացի անչափահասները, և գործուղե զանոնք դեպի Լիբիա ու բնականաբար նաև այլ երկիրներ ու այլ վայրեր։ Հետաքրական է նաև, որ առաջին անգամ լալով Միացյալ Նահանգներու իշխանագարկը և Սուրիո իշխանությունները դեղմը գահանդիպին մեկ կետի վրա, որն է թիրախավորել Թուրքիան դադաբարդել Թուրքիո գործունեությունը, դեպքը անշուշտ կրնա ագամա ալլալ, սակայն հստակ է, որ պաշտոնական Դամասկոս արդեն վաղուց կդադաբարդե Թուրքիան, որովհետև Թուրքիո տարբեր քաղաքներու մեջ մինչև այսօր Թուրքիա կշարունակե զինվորագրել դասնյակ, նույնիսկ հարյուրավոր բադանիներ, մանգահասակներ, և զանոնք գմղե պատերազմական գործողություններու պամը, որ դադաբարդելի է միջազգային արժեչապերով և մարդկային տարբեր ընկալումներով։ Խնդիրը անշուշտ վաղակն թեժ է նաև Սուրիո մեջ, այս օրերուն քննարկում գերտա այդ թեմայով, և այս բոլորի մասին ավելի հստակ պատկերացում կազմելու համար ես խոսեցա ռազմական լրագրող Խալեդի Սկաֆին հետ, լսենք թե Խալեդը ինչ պիտի պատմի մեր ագանտիրներում։ Առաջին անգամ է, որ Թուրքիան ներառվում է Միացյալ Նահանգների հրապարակած ցուցակում կապված անչափահաս երեխաներին պատերազմում ներգրավելու մեջ։ Իմ կողմից ավելացնեմ, որ Թուրքիան երեխաներին շահագործում է մասնավորապես Սիրիայում, ավելի կոնկրետ Հալեպի հյուսիսային հատվածներում, նաև Իդլիբում։ Նշեմ, որ ավելի քան 150 երեխա է տարվել Լիբիա։ Կան նաև տեղեկություններ, որ հատկապես Սուլթան Մուրադ ջոկատում կռվող անչափահասների թիվն անցնում է 350-ից։ Նրանց մի զգալի մասն ուղարկվել է Ադրբեջան, մասնակցելու Ղարաբաղի պատերազմին։ Միացյալ Նահանգները անչափահասներին ներգրավելու մեղադրանքով առաջին անգամն է, որ բացահայտ կերպով դատապարտում է Թուրքիային։ Մեծ վերլուծաբանների կարծիքով ԱՄՆ-ի այս մոտեցումն ավելի կընդգծվի, եթե նրանք Թուրքիայի միջամտություններն ու նրա կողմից երեխաների շահագործումը դատապարտեն ոչ միայն Սիրիայում, այլև Լիբիայում, Իրաքի հյուսիսային հատվածներում, անգամ Աֆղանստանում։ Սակո, մենք գիտենք, որ առանց այս ամենի էլ Թուրքիա Միացյալ Նահանգներ հարաբերությունները ոչ այդքան լավ վիճակում են գտնվում, արդյոք սա ավելի կբարդացնի երկու երկրների միջև հարաբերությունների կարգավորման գործընթացը։ Գիտեք, մինչև Բայդենի գողմի հայոց ցեղասպանության ճանաչումը, այսինքն անցյալ ապրիլին դեղի ունեցած ճանաչումը, Թուրքիա և մանավանդ Ռեջեփ Թայյիփ Էրդողան դարբեր հայեցակարգով գվարվեին և դարբեր ոճով գխոսեին միջազգային հանրության, հատկապես Միացյալ Նահանգներուն հետ։ Այսօր բոլորովին նոր պատկերը, նոր Էրդողան մգամեջտեղ, որովհետև եթե հաշվի առնենք Բայդենի արարքը և Թուրքիո այսպես նոսր թույլ հագաստեցությունը, պիտի տեսնենք, թե մարդը, Անկարայի նոր սուլտանը շատ լավ գնգալետ է, ինչ խնդիրներ ունի երկրի ներսը։ Գան դնդեսական դակնաբը, գա արդակին ճագադի վրա Սուրիո մեջ հարցերը, Լիբիո մեջ հարցերը, միջերկրականյան ճյուղերուն մեջ հարցերը, այս բոլորը իրեն կբարդատրեն ավելի հեզապարո վարկմ ունենալ մանավանդ Բայդենի իշխանություններն հետ։ Մենք նաև նկատեցինք, որ Թուրքիան դարերային ժամանակ մաբրեցավ մինչև անցյալ հունիսի 14-ը, երբ տեղի ունեցա Բրյուսելի մեջ Էրդողան Բայդեն հանդիպումը, ու անգեհետ Անկարայի համար հուսալի էր, որ Ուաշինգտոն դրական ինչ-որ նշաններ կուղարկի, բայց այդալ չբացահայտեցավ, իսկ այսօրվա այս նոր տխտածրարը, որ կբացվի, կարծես մեծ հարված է Թուրքիա համար, չնայած անոր, որ առաջիկային կրնա այս բոլորը վերափոխվին։ Վերափոխվի գսեմ նկատի ունենալով նաև միջազգային նոր խաղերը կապված Աֆղանիստանի մեջ, քիչ առաջ մեր խոսակիցը Խալեդը նշել
նշեց, որ չի բացառվել, որ Թուրքիա մանգահասակներ ուղարկի նաև Աֆղանիստան։ Հստակ է, որ դարկմը վերլուծաբաներ կնշեն գործարքի մասին, թե Թուրքիա ինչ-որ դեր ստանձնած է Աֆղանիստանի բարակային, և այդ մեկը թերևս կփոխի գշիրները, սակայն հայտնի է, որ Միացյալ Նահանգներ և Անկարա հարաբերությունները երբեք պիտի չվերադառնար այն ոսկի օրերուն, որ անցյալին էին, և այս առումով սպասելի է, որ նոր բաջամիջոցներ կամ ճնշումի նոր գործիքագազմով Վաշինգտոն փորձեց ճնշել Անկարան։